Կուզենայի աշխարհիս երեսին տեսնել այն ուժը, որ խաթարել կարենար այս ցեղը, հպարտ մարդկանց այս ցեղը, որի պատմությունը պատմված, բոլոր կռիվները մղված ու տանուլ են դրված, որի գրքերը չընթերցված և երգերը մռած են։ Փորձեք կործանել այս ցեղը, ասացեք, դարձյալ 1915-ն է և աշխարհի աչքը պատերազմի ծխով է բռնված։ Կործանեցեք Հայաստանը, տեսեք, կկարողանաք իրենց տներից քշեք անապատ, մի մոռացեք ձեռներից խլել ճամփի հացն ու ջրի վերջին ուպը, կրակի տվեք իրենց և իրենց Աստծո տները, տեսեք, ցեղը դարձյալ պիտի չապրի, տեսեք, ցեղը դարձյալ պիտի չառնի, և նրանցից երկուսը 20 տարի հետո հանդիպեն, ծիծաղեն և աղոթեն մայրերի լեզվով, ճանացեք, տեսեք, շուրջ ժանգորդիներ, կարողանանք պիտի նրանց արգելել, որ չծաղրեն ձեր մեծ-մեծ գաղափարները, որ աշխարհում երկու հայ չխոսեն իրար հետ, տեսեք, թե նրանք պիտի չստեղծեն մի նոր Հայաստան, փորձեցեք կործանել նրանց, շուն, շան որդիներ!